Գրանցվես ու վերիֆիկացվես totogaming.am կայքում դու կստանաս 10 անվճար դրիչքի հնարավորություն ռակետոն խաղում։ Հարգելի գործընկերներ, սկսում ենք գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի թիվ 28 արտահերթ նիստը, որի օրակարգում մեկ հարց է ընդգրկված, այն է տեսալսողական մեդիայի մասին և լիցենզավորման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի նախագիծը և առաջարկում եմ քվեարկել հաստատելու նիստի օրակարգը, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, օրակարգը հաստատված է։ Այժմ խոսքը տրամադրում եմ նախագծի հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Վահագն Թևոսյանին։ Պարոն Թևոսյան, համեցեք 10 րոպե։ Եթե 10 րոպեից մի քիչ ավելի լինի, իսկ դե մենք պայմանավորվել ենք, որ մայր օրենքների դեպքում կխախտենք մեր սահմանած աշխատակարգը, այնպես որ համեցեք։ Մի քիչ ավելացնել, եթե կարիքը լինի ժամանակի։ Ուրեմն ես ուզում եմ հիմնական փոփոխությունների կոնցեպտները ներկայացնել, որոնք տեղ են գտել դրա մշակված տարբերակում։ Դրանք հիմնականում տեխնիկական են, մեծ մասը, բայց նաև որոշակի բովանդակային կտորներ կան, որոնց մասով կուզեի առանձին անդրադառնալ։ Նախ ասեմ առաջարկությունների մասով, ստացել ենք 45 առաջարկություն կառավարությունից, որոնց էական մեծամասնությունը ընդունվել է գրեթե ամբողջությամբ այս կամ այն կերպ, ինչու այս կամ այն կերպ, որովհետև որոշ բաներ մենք ինքներս արդեն նկատել և մշակել էինք, որոշ բաներ ուղղակի դարձել են որպես առաջարկ զրկվել են իմաստից, որովհետև այդ դրույթները ֆունդամենտալ վերանայվել են կամ ընդհանրապես հանվել են ածելի սկզբունքով, որպես այս պահի դրությամբ ավելորդություններ դիտարկվող, բայց ոչ մի վատթարացնող, այսպես ասած, դրույթ չի մտցվել։ Ուրեմն առանցքային փոփոխություն, և ստացել ենք առաջարկներ 3 առաջարկներ պատգամավորներից, Ռուստամ Բաքոյանից և Ալեքսեյ Սանդիկովից, որոնք առաջարկում էին ուրեմն ազգային փոքրամասնությունների համար նախատեսված եթերաժամանակի հստակ ժամանակահատված ֆիքսել, չնայած իմ հիմնավորումներին, որ դրա կարիքը չկա, որովհետև եղբայրաբար պիտի վերաբերվել և ենթադրվում է, որ ամեն ինչ պիտի լինի խոհեմության շրջանակներում, բայց ամենայնիվ հարկ համարեցին, որ դա ներգրավի, ես դեմ չէի և խորհրդակցելով ներառեցինք ուրեմն այդ դրույթները, կես ժամ շաբաթական, տեսալսողական հեռարձակողի հեռուստատեսության այսինքն համար և 2 ժամ շաբաթական ուրեմն ռադիոյի համար, հանրային ռադիոյի համար։ Եվ առաջարկ ենք ստացել Նազելի Բաղդասարյանից, էլի հիմնականում տեխնիկական բնույթի էին, կեսը ընդունվել են, կեսը էլի նպատակարար չի համարվել, և առաջարկություններ են գրավոր ստացել Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Կոստանյանի կողմից, որոնց մի մասը նույնպես ընդունվել է, մնացած մասը էլի չի դիտարկվել, հարգելի Տիկին Կոստանյան, որովհետև այդ դրույթները ըստ էության հանվել կամ բան են եղել, այնպես են մշակվել, որ այդ առաջարկությունների կարիքը այլևս չէր զգացվում։ Եթե թույլ կտակ, ես Տիկին Կոստանյանի առաջարկներին հիմա անդրադառնամ, հետո անցնեմ արդեն մեր կատարած փոփոխություններին։ Տիկին Կոստանյանը առաջարկել էր, նախ դիտարկել էր, որ կարևոր իրադարձությունների մասին տեղեկություն ստանալու իրավունքի հոդվածը, հոդված 8, գրաքննություն է, իմպերատիվ հայտարարություններ արվել և որ դա միջամտություն է ուրեմն խմբագրական աշխատանքներին և անհրաժեշտ է, որպեսզի այս հոդվածը ամբողջությամբ վերանայվի և համապատասխանեցվի զանգվածային լրատվամիջոցների մամուլի և խոսքի ազատության միջազգային ստանդարտներին։
Քանի որ այս հոդվածին որևէ կերպ ձեռք չենք տվել, հարկ եմ համարում այս մասին բացատրություն տալ, որովհետև նաև կային այլ նկատառումներ, այս նույն բովանդակությամբ նկատառումներ նաև հասարակական կազմակերպությունների կողմից։ Երկու կարևոր հանգամանք, մեկը գրաքննություն եզրույթի օգտագործման մասով, գրաքննությունը իմ կարծիքը դա միայն չի, այլ մասնագիտական հանրության, որ ստեղծագործական նյութի մինչև հանրային սեփականություն դառնալը մեջ ոչ խմբագրական բովանդակային միջամտությունն է, այլ ոչ թե post factum, այսինքն այստեղ գրաքննության մասին խոսք անգամ լինել չի կարող եւ հեռարձակողը ինքնուրույն որոշում է իր խմբագրական քաղաքականությունը, իսկ ինչ վերաբերում է կարևոր իրադարձություններին, ապա այս կարևոր իրադարձությունների դրույթը մենք օգտագործել ենք հաշվի առնելով որքան էլ որ տարօրինակ հնչի, հենց միջազգային ստանդարտները, մասնավորապես եվրոպական։ Եթե դուք բացեք Մոլդովայի 18 թվականին ընդունված աուդիովիզուալ մեդիայի մասին օրենքը, որը ամբողջությամբ գրել են եվրոպական փորձագետներ, եւ միտում կա, որ այդ օրենսդրությունը ամբողջականությամբ պետք է համապատասխանի հենց հատկապես Եվրամիության ստանդարտներին, այնտեղ մի ամբողջ հոդված, 20 հոդված է, որը մի քանի անգամ գերազանցում է մեր հոդվածը, նվիրված է կարևոր իրադարձություններին։ Ինչով է դա պայմանավորված իմ սուբյեկտիվ կարծիքով, նաև հարգելի Տիկին Կոստանյան, որովհետև խոսքի ազատությունը ինքը սպեկտր ունի, սկսվում է ընդհանրապես լռությունից, ավարտվում է ամեն տեսակի հանրային վտանգավորություն ենթադրող տխմարություններով, հա։ Եվ մարդկության զարգացման էվոլյուցիայի ընթացքում այս խոսքի ազատությունը սպեկտրից այսպես շարժվելով գալիս է ինչ-որ մի հատ հատված եւ ըստ այդմ նաեւ ստանդարտներն են փոխվում եւ Եվրոպայում են սկսել հասկանալ, որ աբսոլյուտ խոսքի ազատությունը, որ իրենից կարող է ենթադրել նաեւ որոշակի տխմարությունների առկայություն հանրային վտանգավորության հանրային վտանգավորություն ենթադրվող, պետք է ուղղակի կամ կանխել կամ հակակշիռ ներկայացնել։ Կարևոր դարձությունները հենց այն հակակշիռներն են, որոնք պարտադրվում են ուրեմն հեռարձակողներին այն միտումով, որ հանրությանը օգտակար հանդիսացող եւ նրա անպայման որպեսզի հանրությունը տեղեկանա այդ իրադարձությունների մասին, այդ կարգի իրադարձություններ։ Բայց որպեսզի տարընթերցումներ չառաջանան, մենք հիմնական հասկացություններում ներառել ենք կարևոր իրադարձությունների ուրեմն բացատրությունը, հասկացությունը։ Մի վարքյան հիմա այս բառացիկը կարդամ, որպեսզի չստացվի, որ դա իրենից ենթադրում է ինչ-որ իշխանության կամ կառավարության ուզած ցանկացած բան, որը կարգավորողը պիտի անի, չնայած անկախ մարմին է։ Ուրեմն կարևոր իրադարձությունը պետական կամ համազգային նշանակության, քաղաքական, մշակութային, կրոնական, մարզական կամ դրանց իրենց նշանակությամբ համարժեք իրադարձությունն է։ Այսինքն միջազգային փառատոններ, ինչ-որ կարևոր պայմանագրեր, պետական եւ համազգային նշանակությունը համընդհանուր հասկանալի եզրույթ է կարծում եմ եւ կարգավորողի հրապարակային ուրեմն ներկայացված չափորոշիչները հետագայում կարելի է քննարկել նաեւ եւ վիճարկել, որովհետեւ այդ ամեն ինչը այսպես թե այնպես լինելու է թափանցիկ եւ բնականաբար խոհեմության շրջանակում։ Ուրեմն սա մի առաջարկության մասով, մյուս առաջարկության մասով հակամենաշնորհային երաշխիքի առաջարկությունը ընդունվել է, չենք նկատել, շնորհակալություն օժանդակության համար, յուրաքանչյուր իրավաբանական անձ կամ ֆիզիկական անձ միաժամանակ կարող է դառնալ ոչ ավելի, քան լիցենզիա ստացած 2, մեկ հանրապետական, մեկ մայրաքաղաքային եւ ինչպես նշել էիք, հետո նաեւ մեկ մայրաքաղաքային, մեկ մարզային կամ մեկ հանրապետական եւ մեկ մարզային։ Երրորդ առաջարկը հանրային հեռարձակողին թույլատրում է ցուցադրել սոցիալական գովազդ, դուք նկատի եք ունեցել, որ պետքա տեղերը փոխվի եւ վճարովին դառնա անվճար, անվճարը վճարովի։ Այս առաջարկը ցավոք չենք ընդունել, որովհետեւ կոնցեպտը հենց փոփոխություններին է եղել, որ միևնույն է սա ժամանակավոր դրույթ է, ընդհանրապես նոր այդ sales house հիմնադրելու նպատակով հանրայինին որոշակի ուրեմն տրամաբանական հնարավորություն տալու, որպեսզի գովազդատուները հետաքրքրված լինեն։ Հանրային հեռարձակողի կարգավիճակը, վճարովի շրջանառության մասով կոնտենտի, հանրային հեռարձակողի ձեր առաջարկությունը, ընդհանրապես հանել ենք որևէ ձևակերպում վճարովի կամ անվճար, թողնելով դա հանրային հեռարձակողի հայեցողությանը, որովհետև ինչ որ բաներ կարող են վճարովի լինել, ինչ որ բաներ կարող են անվճար լինել, դա արդեն կարգավորողի հետ կհամաձայնեն։ Ուրեմն
օտարերկրյա հեռարձակողների դրույթը բնականաբար չի փոփոխվել, որովհետև աշխարհի կարգն է այդպես եւ հետխորհրդային բոլոր երկրներում ոչ մի հանրային մուլտիպլեքսում օտարերկրյա հեռարձակող չկա, մեր հանգամանքը մի քիչ ուրիշ է, մենք բաց պատուհան ենք թողնում այս պահին գործողների համար վերանայելու ուրեմն հանրային մուլտիպլեքսի հետ հարաբերությունները, հակառակ դեպքում ուղղակի չեն լինի։ Այս հանրային ռադիոն եւ հանրային հեռուստաընկերություն ու մնացածը ոնց որ թե արդեն տենց մշակված են, որպեսզի մեր գործընկերների ժամանակը շատ չխլենք, հետագայում ձեզ կարող եմ առանձին ներկայացնել, որ ինչու մասամբ ընդունված կամ ինչու ընդհանրապես ընդունված չի։ Սա ուրեմն առաջարկությունների մասով, որոնք մենք ընդունել ենք կամ չենք ընդունել։ Հիմա գլխավոր փոփոխությունները շատ ֆայլեր են բացացել, բացի Կարևոր փոփոխություններ ուրեմն տարանջատումը, այո, ուրեմն օպերատորների եւ հեռարձակողների, որպեսզի իրոք հասկանալի դառնար, որ ինտերնետային լրատվամիջոցները իրենց աուդիովիզուալ տեսալսողական կոնտենտի մասով կարգավորելի չեն սույն օրենքով այս պահին, եւ դա է պատճառը, որ ավելացրել ենք, որ միայն հեռարձակող են համարվում նրանք, որոնք օգտագործում են հաճախություն եւ մուլտիպլեքսեր։ Եվ ինտերնետ օգտագործողների մեջ կարգավորում են միայն օպերատորները, նրանք էլ որպես ընդամենը ցանցային ինֆրաստրուկտուրան կարգավորողներ։ Ըստ այդմ հասկանալի է դառնում, որ այդ բանը ինտերնետային լրատվամիջոցները, որոնք տեսալսողական կոնտենտ են արտադրում, սրանով չեն կարգավորվում։ Ես արդեն ասացի, որ կարևոր իրադարձություն եզրույթն ենք ավելացրել եւ նաեւ ավելացրել ենք էթիկայի կանոնագիր հիմնական հասկացությունը, որը ենթադրում է հեռարձակողի կողմից միջազգային չափանիշների համաձայն ինքնուրույն կազմված փաստաթուղթ սեփական էթիկական նորմերի վերաբերյալ։ Ինչու է սա արվել, հարգելի գործընկերներ, մրցույթից հետո մենք օրենք ընդունելու ժամանակ մենք երկար քննարկում ենք մրցույթից հետո կարգավորողը ինչ կարգի միջամտություն կամ վերահսկողություն կարող է սահմանել բովանդակության վրա կամ ինչ կարգի մեխանիզմով այն կարող է վերահսկել, որպեսզի դա չդիտվի որպես միջամտություն հեռարձակողի գործունեության։ Երկար քննարկումների, այդ թվում նաև հասարակական կազմակերպությունների հետ քննարկումների արդյունքում մենք եկանք այն եզրահանգման, որ հրաշալի կլինի, եթե մենք փորձենք այստեղ կիրառել հատկապես հենց կանոնագրի, էթիկայի կանոնագրի դրույթը, որը կհամարվի որպես լիցենզիոն պայման։ Ըստ այդմ սրա հետ միասին մրցութային հանձնաժողովին կներկայացվի նաև ինքնակարգավորման մեխանիզմը, այսինքն բոլոր այն միջոցառումները, որոնք պարտավորվում է հեռարձակողը կիրառել, երբ որ էթիկայի կանոնագիր է խախտել։ Կարգավորողը այլևս բովանդակություն չի վերահսկում, բովանդակությունը վերահսկում են ըստ այդ կանոնագրի քաղաքացիները, եւ եթե այդ էթիկայի կանոնագիրը խախտվել է եւ մեխանիզմը ինքնակարգավորման չի կիրառվել, նոր այդ դեպքում կարգավորող մարմինը կարողանում է տուժ ու տուգանք կիրառել։ Ես կարծում եմ, որ սա խոշոր առաջընթաց է, սա շատ կարևոր փոփոխություն է եւ սա թերևս առաջին օրենսդրական միջամտությունն է եւ իրավական ակտն է, որը օրենքի մակարդակով առաջ է բերում Հայաստանի Հանրապետությունում մեդիաների ինքնակարգավորման մոդել եւ անհրաժեշտություն։ Սա խնդրում եմ արձանագրել, որ երբեք չի եղել եւ սա կարելի է համարել, որ ձեռքբերում է։ Հաջորդ ուրեմն արմատական փոփոխությունը դա նա է, որ հեռարձակողի լրատվական հաղորդումներում նույն թեմայի վերաբերյալ լուսաբանումը չպետք է գերազանցի հաղորդման եթերաժամի 25%-ը, այսինքն ցանկացած բանի մասին
Դա կլինի կառավարության նիստ, դա կլինի խորհրդարանի նիստ, դա կլինի ինչ-որ միջոցառում, դա կլինի ինչ-որ ցանկացած բան, միտինգ եւ այլն, հեռարձակողը դրա լուսաբանմանը կարող է տրամադրել միայն իր լրատվական թողարկման 1/4-ը, ոչ ավելին, այսինքն ոչ ամբողջ թողարկումը։ Սա ստեղծում է հավասարության հստակ պայմաններ եւ քաղաքացիներին, սպառողներին հնարավորություն է տալիս ամբողջությամբ տեղեկանալու երկրում եւ արտասահմանում տեղի ունեցող իրադարձությունների ամբողջ սպեկտրին, այլ ոչ թե կոնկրետ մի իրադարձության, որի լուսաբանումը պայմանավորված է լինում հանրայինի դեպքում իշխանությունների ցանկությամբ, մասնավորների դեպքում մասնավորի սեփականատիրոջ ցանկությամբ։ Եթե հիշում եք, մենք ուղիղ եթերի պարագայում գրել էինք, որ լրատվամիջոցը հեռարձակողը պատասխանատվության չի ենթարկվում արգելված կոչեր հնչելու դեպքում, պարագայում, եթե նախապես հնչեցնողին տեղեկացնում է իրավախախտման մասին եւ երկրորդ կրկնության դեպքում անջատում է ուղիղ եթերը։ Սա նույն ավելացրել ենք դրույթ նաեւ ընտրությունների եւ հանրաքվեների քվեարկության օրը եւ դրան նախորդող լռության օրվա հետ կապված, որ եթե ուղիղ եթեր կա եւ այդ ուղիղ եթերի ժամանակ քարոզություն է իրականացվում, հեռարձակողը դրա համար չի պատժվում, եթե տեղեկացնում է, որ չի կարելի եւ երկրորդ նման դեպքի պարագայում նույն պահին անջատում է ուղիղ եթերը։ Սա նույնպես կարևոր, ուրեմն այսպես ասած, թեթևացնող դրույթ է, հեշտացնող դրույթ է հեռարձակողների գործունեության։ Ես հերթով իջնում եմ էլի դրա համար։ Տասնհինգերորդ հոդվածը ընդհանրապես հանվել է եւ քանի որ հիմնական դրույթները վերաբերում էին հանրային հեռարձակողներին եւ որոշ դրույթներ կային, որոնք ուղղակի դեկլարատիվ էին, դրանք ածիլել ենք եւ այդ հանրային հեռարձակողին վերաբերող դրույթները ուղղակի իջեցրել ենք հանրային հեռարձակողի տակ։ Ինչպես ասեցի, ընդունել ենք ուրեմն ազգային փոքրամասնություններին վերաբերող դրույթները։ Խորհրդի անդամի, հանրային հեռարձակողի խորհրդի անդամի համար պարտադիր նախատեսված երկքաղաքացիության դրույթն ենք չեղարկել, այսինքն ուղղակի կարող է լինել Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ներառել ենք մրցութային հանձնաժողովի նախագահի ընտրության կարգը, որը բացակայում էր օրենքից, կառավարությունից վերցրել եւ ամբողջությամբ կարգավորող մարմին ենք հանձնել խորհրդի անդամի ընտրության մրցութային հանձնաժողովի ուրեմն ձևավորման կարգը, որովհետեւ ըստ էության որևէ հակակշռի խնդիր չկար, դրանով պետք է զբաղվեր մի մարմին եւ դրանով կզբաղվի կարգավորողը, կառավարությանը հավելյալ ծանրաբեռնել այս փոքր իրադարձությամբ կարծում եմ, որ չարժի նշված չէր, թե խորհրդի անդամը անընդմեջ քանի անգամ կարող է նախագահ ընտրվել խորհրդի, խոսքը հանրային հեռարձակողի խորհրդի նախագահի մասին է, ավելացրել ենք, որ 2 անգամ անընդմեջ։ Խորհրդի նախագահին տրվել են 2 հավելյալ լիազորություն, որոնք տրված էին հանրային հեռարձակողի տնօրեններին, մասնավորապես Հայաստանի Հանրապետությունը մոտակայքրապետություններում եւ միջազգային կազմակերպություններում ներկայացնել խորհուրդը եւ իր իրավասության սահմաններում առանց լիազորագրի հանդես գալ խորհրդի անունից եւ ներկայացնել նրա շահերը, դրամաբանական է։ Տեխնիկականները ուղղակի ես անցնում եմ, ներեցեք։ Կարգավորող մարմնի անկախությունը հավաստող ուրեմն մաս է մտցվել հոդված 32-ում, մասնավորապես, որ կարգավորող պետական մարմինը, կարգավորող պետական մարմնի անդամները եւ կարգավորող պետական մարմնի կառուցվածքային ստորաբաժանումների աշխատակիցներն իրենց լիազորություններն իրականացնելիս անկախ են եւ ենթարկվում են միայն օրենքին եւ չի թույլատրվում անօրինական ազդեցություն եւ միջամտություն նրանց գործունեությանը։
Եվ ավելացվել է ամենակարևորը ուրեմն must carry գաղափարը, որը առաջին տարբերակում առկա էր, երկրորդ տարբերակում հանվեց, հետագայում երկար քննարկումների եւ տարբեր հիմնավորումների պարագայում, այսպես ավելի ծանրակշիռ դարձավ must carry արկայության պարտադրանքը, դա հետեւյալ բովանդակությամբ, որ հանրային մուլտիպլեքսում ներառված բոլոր տեսալսողական ծրագրերը տարածքային, ուրեմն համապատասխանությամբ պարտադիր անվճար պիտի տրամադրվեն ցանցային օպերատորներին եւ նրանք երարցակեն, այսինքն այլևս չի լինելու այնպես, որ հանրային մուլտիպլեքսում լինի ինչ-որ մի հատ ալիք, որը ցանցային օպերատորներում առնվազն տարածքային համապատասխանությամբ չլինի։